տեսեք մենք անդադար կրկնում ենք եւ դա ուղղակի խոսքեր չէ դա դիեզերական օրենք է որ պարտություն べるած ուժը քաղաքական ուժը հատկապես նրա առաշնորթը, պարագլուխը ինչպես կուզեք ասեք, պետք է հերանա առանց դա գլխավոր նախապայմանն է մեր երկրի զարգացման եւ մեր ողնաշարը ուղղելու համար դա ոչ թե մենք ցանկանում ենք այլ դա այդպես է եւ տեսեք պարոն ոհանյանը իր խոսքի մեջ նշեց որ այս հարցերով պետք է գործող իշխանությունը զբաղվի, մեզել ներգրավի, բայց ինչպես դա կարող է լինել միայն այն դեպքում, երբ որ այդ իշխանությունը չերես պատերազմի հերինակը ստեղծողը։ Մենք մենք նաև մեզ հարցում են դուք մեղադրում եք իշխանություններին պատերազմը ժամանակին չդադարացնելու համար, այո, իհարկե մեղադրում ենք, բայց Ամենամեծ մեղադրանքը դա այն է որ մենք ասում ենք այս պատերազմը չպետք է լիներ եթե ունենայինք նորմալ խելամիտ եւ ոչ արկածախնդիր իշխանություններ։ Մեր խմբակցությունը նախաձեռնել էր օրենsdրական նախաձեռնություն, որով առաջարկվում էր ցաներ ապտիժ սահմանել, օրինակ քննի չհանձնաժողովում սուտ ցույցող տված պաշտոնյաներին, ինչը կառավարությունը մերժեց։ Մերժեցինք բարձے դառնում չէ ինչու են մերժում։ Թվում է թե իրենք պետք է առաջինը նման նախաձեռնությամբ հանդես գան, նախ են գալիս, մենք ենք հանդես գալիս եւ այդ առաջարկը մերժվում է ինչ-որ մտածածին պատճառով եւ հետ է ուղարկվում նրա մշակման համար։ Այսպիսի բազմաթիվ հարցեր, որոնք հուշում են թե այս վարչախմբի նպատակը որն է։ Եդ Ունեն մի նպատակ, որը անիրագործելի է։ Նրանք ուզում են հասնել նրան, որ մենք հանրությունը, հասարակությունը բոլորը մոռանանք որ պատերազմը եղել, մոռանանք որ տղերք ենք կորցրել այդ պատերազմում, մոռանանք որ շուշին նվիրել ենք Ադրբեջանի։ Հիմա մեր Արթուր Ղազինյանը մանրամասնորեն կանդրադառնա մի շատ, մի քանի շատ կարևոր հարցերի։ Ելցենք դե մեր Արթուր Ղազինյանին, պաշտպանության, անվտանգության հարցերի հանձնաժողովի անդամ, որը աջակցում է այն ամենին, ինչը ներսից կատարվում է շնորհակալություն։